Այսինքն կարելի է լինել կուսակրոն եւ այլասերված, եւ դա նորմալ է, բայց երբ որ դրա մասին խոսում ենք, դա նորմալ չէ։ Մենք այս դիտանկյունից պետք է հարցին նայենք։ Քաղաքական խոսույթին եւ խոսույթին առհասարակ, այո, կարող են լինել նաեւ նման սուր արտահայտություններ եւ որակումներ։ Եւ ես էլ կտամ այդ որակումը նման սրբապիղծ, ուրեմն, եկեղեցականներին։ Եւ ես ուզում եմ հստակ հայտարարել հիմա, որ մենք թե եկեղեցական, թե եկեղեցից դուրս գտնվող բոլոր սրբապիղծների դիմակը պատռելու ենք հերթով, անուն առ ազգանուն, բոլորի դիմակը պատռելու ենք։ Բոլոր այդ սրբապիղծների, որոնք թաքնվել են սքեմի տակ, այս 7 տարի է, ամենավերջին բառամթերքով, ամենալկտի պահվածքով, կրոնի եւ սրբության հետ կապ չունեցող վարքագծով թիրախավորում են Հայաստանի Հանրապետության պետականությունն ու հայ ժողովրդին, մենք այդ բոլոր սրբապիղծների դիմակը հերթով պատռելու ենք, անուն առ անուն։ Եւ եթե ձեր հարցի մեջ կար կոնտեքստ, որ անձնավորում եք, թիրախավորում եք, այո, անուն առ անուն թիրախավորելու ենք, անձնավորելու ենք եւ պատռելու ենք այդ սրբապիղծների դիմակը։ Եւ ես նորից եմ կրկնում։ Եթե կան որոշ շրջանակներ, որոնց համար սրբապիղծ կյանքով ապրելը նորմալ է, իսկ դրա մասին խոսելը նորմալ չի, ես նրանց հաջողություն եմ մաղթում իրենց հետագա կյանքում։ Մենք խոսելու ենք բոլոր երևույթներից եւ խոսելու ենք մեր ժողովրդի հետ։ Եւ այն մարդիկ, ես տեսա ինչ-որ տարբեր որակումներ, գրառումներ, ամենավերջին բառամթերքն օգտագործող ամենալկտի մարդկանց կողմից, որոնք էլի այս 7 տարիների ընթացքում ինչ ասես չեն արել ու ինչ ասես չեն ասել, փորձում են բարեպաշտության ինչ-որ նորմերի մասին խոսալ, թող գնան մտնեն այն ծակերը, որտեղից դուրս են եկել։ Այդ մկան ծակերը թող գնան մտնեն վախեցած, ինչպես այն ժամանակ էին ապրում, շարունակեն այտենց ապրել եւ հեռու մնան ժողովրդից ու ժողովրդի կողմից ընտրված իշխանությունից ու Հայաստանի Հանրապետության պետականությունից։ Շնորհակալություն։ Սիվիկ եմ, խնդրեմ ձեր հարց։